Բաս Ձեզեր մեկտեղեն ջան մենակ մեն չեք տողնում Ոնց են որ խաղար ձեզ են երկելու ձեզ են գովելու երկր բակելու Այե ասաց այո սպասում ենք որովհետև երբ որ հայերը թասիբեն են գնում նրանք կարող են այսպեսի խաղ ցույց տան դրա օրինակ ունենք 2009 թվականը երբ երկու տարի մեր ավակականը չէր հաղթել տանը վատ խաղով շատ պարտվեցին բոսնիային բայց 4 օր հետո վերջապես հաղթանակ դարան բելգիան դեպ էլին եղի նման դեպքեր սպասելի էր մերոնք թասիբի թիմ են հավատում ենք Մալթայի հետ խաղից հետո անիմաստ չէ՞ ես ասում։ Բնականաբար խնդիրներ կան թվում։ Բնականաբար խնդիրներ մենք ունենք այսօր մեր հավաքական մեր ֆուտբոլում։ Բայց այս հաղթանակը հերթական պատմական հաղթանակներ, որ կհիշվի դեռ շատ երկար։ Դա էլ խոսանք մենք մեր երեխաների հետ այս հաղթանակի երևի թողնել։ Պաստորը այս տրամադրությունը նայելով Մալթայի հետ խաղից հետո չեք հիացնա։ Բնականաբար վիաստապություն եղել է, դա եղել է հայկական պատմության ամենախայտառակ օրը։ Բայց տղեկին մենք մենակ չենք թողել, աֆականներից 10 հոգի եղել են Դանիայում, մարզադաշտում, ինչի վերջ աջակցել են մեր թիմին, իրանք են զանգում հենց հիմա ստադիոնից։ Չեմ անում ճիշտ ասած, որ ասում եմ մխո ուր է։ Ես մարտել եմ որ ասում եմ մխո ջան ուր ես շախտյոր ես մխո ուր ես ուր ես մխո ուր ես մխո ես Գոնը 1-0 էինք սպասում բայց 4-0 ոչոք չէր սպասում 1-0 մեր հաղթանակը թե բնականաբար լավ 4 հատ գոլ խփեցինք որը ավելի հավանեցի որ
գոլներ ավելի գեղեցիկ։ Մեկը մեկից գեղեցիկ գոլեր է, ինչ եմ ուզում ոչ մեկի գոլը առանձնացնել։ Իսկ ինչ ձեզ փոխվեց խաղում, որ ցենց մի անգամից բաժնի Մալթայի խաղացելը շատ դարձավ։ Հա, ինձ լատում որ եթե առաջի ռոպերներին արի կարեն, եթե հենց առաջի ռոպերին գոլը չխփեինք, թիմը այդպեսի ոգևորություն չէր ստանա ու հերթական գոլերը չէին դինի հետո։ Հա, սաղ, 4-0։ Ո՞րն էր ամենալավ գոլը։ Ամենալավը Հերի Մխիթարյանի գոլն էր։ Ո՞նց եղավ հիշում է։ Հա, ինքը երկու հոգու խաբ ստվեց, անցավ վրատարի աջ կողմը գոլ խփեց։ Ինչ ես դառնում։ Ֆուտբոլիստ։ Դուխը տեղներն էր։ Բայց բերոնց։ Ինչն էր որ դուխը, ինչ փող։ Առաջի գոլը, առաջի գոլը որ արեցի, դուխները տեղ եկավ։ Ճիշտ ասած չեմ նայ, բայց լսել եմ որ շատ դաժան խաղ ա եղել, բայց մերոնք այսօր ցույց տվեցին որ շատ բաներ են ընդունակ։ Պետք է երևի դանակը ոսկորին հասնի, որ իրենց ցույց տան, էլի, ու այսօր իրենք իսկականից ցույց տվեցին, ասենք ֆուտբոլի վերջը։ Ճիշտ ա, ձեզ Մալթայի խաղից հետո ցույց չորդալացային նկատմամբ։ Դե Մալթայի խաղը դի թյուրիմացություն էր կոպիտ, ասած, այնպես չպետք լիներ, հետո ֆուտբոլիստները հասկացան, որ իրենց խալը ուղեցին ուղակի, այնպես բան։ Իսկ ո՞րն էր խալը ուղեցին։ Երևի այնպես լավ չէին պատրաստվել, մոտիվացիա չկար կոպիտ ասած իրենց։ Մտածել էին, որ հեշտությամբ կհաղթեն Մալթան, ինչ որ է, դա անցյալը արդեն, հիմա տեսնենք մնացած հանդիպումները լավ պետք է հասկացնեն դրաները, հուսով եմ։ Հայաստանի հավաքական էլ շանս ունի աշխարհի առաջնություն դուրս գալու, բայց արդեն իրանց համար են խաղում ու դրա համար հաղթեցին։ Ճիշտ ասած շատ էինք սպասում սենց խաղ, քանի որ մեր ֆուտբոլիստների մակարդակը շատ բարձր է, մենք ունենք Հենրիկ Մխիթարյան, Յուրա Մովսիսյան, որոնք պրոֆեսիոնալ ֆուտբոլով են զբաղվում եւ դրանով իսկ ուրախացնում են մեզ։ Մենք շատ ենք սպասում։ Առաջ հայեր։ Այնքան էի սպասում, ձենս սենս չէր։ Ձենը շատ ակտերվե։ Շատ ուրախ ենք, շատ հպարտ ենք։ Մարտայի խաղից։ Բայց ասա, որ միշտ չէ սենս խաղում։ Մենք այնպիսի երկրպագուներն ենք, որ ամեն մի պարտությունից հետո միշտ սպասում ենք հաղթանակի։ Մնացածը արդեն ձեր կարծիքն է, միշտ կրիտիկու է։ Ոնց կուզեք նենց էլ, հա, դա պետք է, կրիտիկա պետք է։ Ինչ հաշիվ եք սպասում, ասում եք։ Ես 2-5 էի ասում դեմից ու 0-3։ Այդ հաշիվներն էի ես ասում։ Ես 2-1։ Բայց հաղթանակին հավատում էի։ Հաղթանակին հավատում էի նրա համար, որ մերոնք այն վերջի հույսներ, արդեն որ Մալթայի այդ պարտությունը ոնց որ ինձ էլ որ ամենաարգի երկրպագուն եմ ես, եթե պայծառ երկրպագուն եմ դրանից հետո, բայց ելի ես սպասում եի հաղթանակի։